Նախնական լսումներից հետո այսօր կայացավ Ելենա Օվսյանիկովայի գործով առաջին դատական նիստը։ Երևանում բնակվող Ռուսաստանի քաղաքացին ներողություն հերքում եւ փոխհատուցում է պահանջում ոստիկանության բարձրաստիճան պաշտոնյաներից եւ ազգային ժողովի падգամավորից։ Անցած հուլիսին Բաղրամյան պողոտայում էլեկտրաէներգիայի թանկացման ցույցերի ընթացքում իրեն սեռական եւ այլ բնույթի վիրավորանքներ հասցնելու եւ զրպարտելու համար Օվսյանիկովան 2 միլիոն դրամ է պահանջում փոխ ոստիկանապետ Հունան Պողոսյանից եւ ոստիկանապետի խորհրդական Նարեկ Մալյանից, 1 միլիոն դրամ էլ падգամավոր Էդմոն Մարուքյանից։ Ոստիկանության ներկայացուցիչ Հովհաննես Քոչարյանը դեմ էր, որ դատը նկարահանվի, ասաց տեսանյութը հետագայում կարող է շահարկումների հիմք դառնալ։ Հայցվորի ներկայացուցիչ Տիգրան Եգորյանը առարկեց, դատարանը թույլատրեց միայն ձայնագրել նիստը։ Հայցվորի ներկայացուցիչ Լուսինե Հակոբյանի խոսքով Ելենան ցույցի ընթացքում ոստիկաններին պարզապես հորդորել է ուժ չկիրառել, փոխարենը նրան անվանել են սադրիչ, Ադրբեջանի կողմից ուղարկված գործակալ։ Պատասխանողն ընդունում է, որ հայցվորին սադրիչ է անվանել եւ դեռ մի բան էլ ավելի, հայերին չտիրապետողների համար հատուկ հողում է կատարել Էդվարդ Աղայանի արդի հայերենի բացատրական բառարանին, թե Հունան Պողոսյանը եւ թե նրա ներկայացուցիչներն սկսել են լրջորեն զբաղվել արդի հայերենի խորացված ուսումնասիրությամբ, ինչի արդյունքում պարզել են, որ սադրիչ բառն ունի որոշակի բացասական երանգ, եւ անգամ պարզել են, որ այն չէր կարող հայցվորին հոգեկան տառապանք պատճառել, այդուհանդերձ անհրաժեշտ ենք համարում նշել, որ եթե Հայաստանի ոստիկանությանը եւ նրա առանձին ներկայացուցիչներին սադրիչ եւ սադրանք բառերը հասցեալ գրվելու դեպքում հոգեկան տառապանք չեն պատճառի, ենթադրաբար այն պատճառով, որ դրանք կհամապատասխանեն իրականությանը, ապա հայցվորի իրավիճակը միանգամայն այլ է։ Օվսյանիկովան ավելի վաղ Ազատությանը պատմել էր Հունան Պողոսյանի հետ իր զրույցը։ Գիտեք, մեր բոլոր ոստիկանները սեքսի պակաս ունեն, իսկ դուք այստեղ նրանց առջև քայլում եք, կնոջ պնդմամբ ասել էր Հայաստանի փոխոստիկանապետը։ Ոստիկանության ներկայացուցիչ Հովհաննես Քոչարյանի պնդմամբ այսպիսի արտահայտություն Հունան Պողոսյանը չի արել։ Ինչ վերաբերում է սադրիչ բառին, ապա փոխոստիկանապետը այս արտահայտությամբ փորձել է կանխել պայթյունավտանգ իրավիճակը։ Թեթև խոսքը, ամբողջ արտահայտությունը ոստիկանների հետ այսպես շատ տարօրինակ հեռավորության վրա երկխոսության մեջ մտնելը կարող է բերել անցանկալի գործողությունների, արդյունքում կարող է այն ինչ մեր ջանքերով հաջողվել է կատարել, այսինքն խաղաղացնել հավաքը, կարող է նորից կրկնվել։ Գոնե Հունան Պողոսյանը էթիկապես գերագետ եւ բարձր կուլտուրա համացող ոստիկանության սպաներից է եւ բնականաբար ոչ թե կնոջ հանդեպ նման դիտումով, նման դիտավորությամբ, նման արտահայտություն նա չէ կարող տալ։ Օվսյանիկովան կարծում է, գործն այնքան պարզ է, որ երկար քննելու կարիք չի առաջանա։ Я на самом деле очень положительно настроена, потому что Իրականում դրական եմ տրամադրված, որովհետև կարծում եմ բազմաթիվ ապացույցներ կան, սկրինշոթեր, հարցազրույցներ, որ տվել է պատասխանող կողմը։ Այնքան ակնհայտ է մակերեսին, որ գործը քրքրելու հարկ չկա։ Հույս ունեմ դատարանը օբյեկտիվ որոշում կկայացնի։ я надеюсь, что он примет объективное решение. Դատական հաջորդ նիստը կկայանա ապրիլի 26-ին։